մեր հարցազրույցը վստահ եմ մեծամասնություն չի լսելու, որտեղ երկար է։ Գիտեք, այդ միտումը ընդհանրապես ամբողջ աշխարհում կա։ Մենք ունենք ղեկավարներ, բայց մենք առաջնորդների լուրջ խնդրի ունենք։ Քանի դար Հայաստանում ոչինչ չկար, այդ ջախջախված վիճակից հանկարծ սկսում են օրոքում։ Միշտ դա եղել է համար երկրորդ ծախսը ընտանիքի, որը երեխան ունենա հիշտ կրթություն, հիմա ունենք այն իրավիճակը, ինչ որ ունենք։ Ոչ մի մշակույթ, ասում եմ, չի մահանում ինքնին։ Մշակույթները գործում են ինքնասպանություն։ Ազգային արժեքների մասին, ոնց է հայը իրավիճակում։ Ինքնությունը հանձնարարություն։ Այսինքն ինքնությունը այն է, որ ես ասում եմ, ես այսպիսին եմ։ 8 միլիոն թե 5 միլիոն մարդիկ, որոնք ապրում են աշխարհում, իրենք հայերն են համարում, բայց մեծամասնությունը Հայաստանում չեն եղել։ Այս երկիրը պահանջ ունի, որպեսզի մենք իր համար աշխատենք։